Ողջույն ձեզ։ Մեծ ծախքի 5-րդ ղիրակին կոչվում է դատավորի ղիրակը։ Երբ որ մենք անդրադարձ ենք անում ավետարանական այն առակին, որտեղ որ նկարագրվում է մի իրավիճակ, երբ մի այրիկին ունի խնդիր եւ դիմում է դատավորին, որբիսի իր հարցը իր խնդիրը լուծվի։ Սակայն դատավորը անընդհատ հետաձգում է այս կնոջ հարցը մտածելով որ որևէ օկուտ կամ որևէ շախ չունի այս կնոջից եւ բնականաբար նրա դատը չեր կատարում սակայն այս կինը անընդհատ դիմում է դատավորին անընդհատ այցելում է նրան անհանգստացնելով անընդհատ դիմելով խնդրելով որ հավատալով նաեւ որ մի օր դատավորը բարեգույն կգտնվի եւ այս կնոջ խնդրանքը կկատարի եւ Ի վերջո այդպես է լինում է դատավորը, մի օր մտածում է, որ արդեն այնքան է այս քինը գալիս, այցելում եւ հոգնեցնում, ինձ որ ավելի լավ է, թե եւ Աստուծ չեմ վախենում եւ մարդկանցից չեմ ավաճում, բայց ավելի լավ է, որ այս կնոջ դատը կատարեմ, պարզապես ինձ որ պիսի հանքից թողնի։ Եվ Քրիստոս եզրակացնում է, որ եթե այս դատավորը, որ անիրավ է, ի վերջո լսեց այս կնոջ խնդրանքը, ուրեմն որքան ավելի Աստված պիտի մեր խնդրանքները լսի եւ կատարի, եթե մենք աղոթենք։ Եվ մենք պետք է աղոթենք, ինչպես որ Քրիստոսը մեզ սովորեցնում անձանցրույթ։ Հերոստատիտողը այս առակի հետ կապված հարցնում է թե ինչ է նշանակում անդաթար աղոթել։ Արդյոք պետք է միշտ լինել եկեղեցում եւ առավոտից երեքօ անընդհատ աղոթք բարձրացնել առածված։ Ավետարանական 1 ուրիշ հատվածում Քրիստոս մեզ սովորեցնում է, որ Աղօթելիս ասում եմ մի եղեգեհտանոցների պես, որոնք դիտմամբ երկարացնում են իրենց խնդրանքը, մտածելով, որ ինչքան շատ նույն խնդրանքը աղօթքի տեսքով բարձրացնեն առաստված, Աստված իրենց խնդրանքը կկատարի։ Այսինքն, Քրիստոսի այս օրի տված օրինակը մեզ արդեն իսկ մեր հartsին պատասխան է այն իմաստով, որ չի նշանակում նույն բանը անընդհատ խնդրել, եթե ես uzում եմ, որ Աստված ինձ օրինակ առողջություն ապարքեվի եւ եթե ես մեկ անգամ խնդրեցի, ստացվեց, ուրեմն պետք է 1000 անգամ կրկնեմ այս նույն աղոթքը, որ աստված ի վերջո բարեհաճի լսի իմ աղոթքը։ Սա սխալ պատկերացում է եւ ինչպես որ Քրիստոսը Քրիստոսը սովորեցնում, սա նման է հեթանոսների աղոթքի։ Ցանկացած աղոթք աստված լսում է։ Պարզապես անդադար աղոթել կամ անձանցրույթ աղոթել Ավելի շատ նկատի ունի այն հանգամանքը, որ ինչպես որ մեր կարրորիա կյանքի ընթացքում շատ հաճախ լինում է։ Գαλλիս են կեկեղեցի եկ կամ պարտադիր չէ եկեգեղեցի, թեկուզ տանը, թեկուզ աշխատավայրում մենք աղոթք ենք բարձրացնում առածով, ինչ որ խնդրանք ենք, խնդրանքով դիմում ենք Աստծո, եւ մեր խնդրանքի պատասխանը միանգամից մենք չենք ստանում, թե եւ շատ հաճախ մարդու բնույթայինպեսին է որ Բոլորս կարծես թե ակնկալում ենք, որ միանգամից Աստված պիտի արձագանքի մեր խնդրանքին։ Բայց միշտ չի որ այդպես է, եւ միշտ չի որ արձագանքը այդպես միանգամից է լինում։ Եվ մենք միանգամից նաեւ ցանցանում ենք, սկսում ենք հուսահատվել, հուսալուկվել, որ խնդրեցինք Աստված չկատարեց մեր խնդրանքը, ուրեմն չելսեց, ուրեմն մեզ չի սիրում, ուրեմն մեզ անիծ հեռացել է, ուրեմն մենք արժանի չենք։ Ուրեմն այս մտեցումն է սխալ։ Եվ Քրիստոս հենց այս նկատի ունի ասելով որ անդադար աղոթել, այն որ Եթե մենք ինչ-որ բան խնդրում ենք Աստծոց եւ Աստված մեզ մի անգամից չի տալիս, դա դەرչի նշանակում որ Աստված մեր աղոթները չի լսում եւ չի կատարում։ Երբեմն Աստուած այդ լռությունն էլ մեզ ասում՝ մեր, մեր աղոթքների պատասխանը եւ մենք սա շատ լ쁠ավ պիտի սերտենք ու հասկանանք, որովհետեւ շատ հաճախ մենք ինքներս պատրաստ չենք մեր խնդրանքը ընդունելու։ Մենք շատ հաճախ պետք է ինչ-որ բան։ Մենք գիտենք որ դա պետք է, դիմում ենք Աստծո, բայց արդյոք մենք պատրաստ ենք այդ բարդև Աստծոց ընդունելու։ Որոման պ պատրաստվել, որpիսի արժանի լինել այդ պարկևը, մեր խնդրանքը ինչ որ է, որով որ դիմում ենք աստոն ստանանք եւ սա է աղօթական մի վիճակ է, որը հենց այդ անդադար աղոտքի հանգամանքն է այսինքն միշտ լինել աղոտական վիճակում չի նշանակում անպայման եկեղեցում ծնկաչո կառավոդից երեքը ինչ որ աղոտք բարձրացնել առաստված եւ մտածել որ մենք ավետարանի այս պատգամը կատարեցինք եւ կամ կատարում ենք այսինքն մեր առօրյա կյանքն է կարող է վերածվել աղօթքի, մեր աշխատանքը կարող է վերածվել աղօթքի, մեր ուսման process-ը կարող է վերածվել աղօթքի, մարդկային մեր հարաբերություններն ու շփումները կարող են վերածվել աղօթքի, եւ հատկապես ավետարանական այս առակը մենք առաջնորդում ենք սրան։ Պարզապես պետք է հավատալ, որ Աստված միշտ մեր կողքին է, պետք է հավատալ, որ Աստված մեր խնդրանքները միշտ կատարում է այլապես մենք վերածվում ենք այն երախայի, ով ծնողից ինչ որ բան խնդրում է, ծնողը չի տալիս այդ պահին եւ երախան parzapes խղրվում եւ հեռանում է բայց այսպեսի օրինակի հետևել եւ պետք չէ նույն կերպով վարվել Աստծո հետ։ Մենք այսօր Երեխայի այս օրինակը հիշում ենք եւ նույնիստ ծաղում ենք այդ օրինակի վրա, բայց մոռանալով որ այդ նույն կեցվածքը մենք ունենք Աստծո հետ հարաբերության ժամանակ։ Մենք շատ հաճախ ենք խռովում Աստծոց, շատ հաճախ ենք երես դարձնում, շատ հաճախ ենք նեղ սրտում, որ Աստված մեզ լքել է, որ Աստված մեզ թողել է։ Բայց իրականում էստեղ քնդիրը կայանում է նրանում, թե որքանով մենք պատրաստ ենք եւ որքանով մենք կարող ենք արժանանալ Աստվացային այդ արգևին։ Չէ՞ որ մենք հոգեվոր մեր կյանքի ընթացքում գուցե եւ շատ ու շատ խնդրանքներ ունենք Աստծոց, բայց ամենամեծ խնդրանքը եւ ամենակարևոր խնդրանքը երկնքի արքայությունը, ինչը որ մենք սովորեսնում է Աստված բնական է երբ որ մենք աղոթում ենք եւ մեր աղոթքի մեջ մեր բարեկամների, մեր մտերիմների, մեր հարազատների համար ինչ որ բաներ ենք խնդրում Աստծոս։ Սա մեր սիրո արտահայտություն է եւ սա դա դապարտերի չէ։ Բայց իերանի թե որ մենք կարողանանք հասնել այն հոգեվիճակի, որ մենք ամեն առաջին եւ ամենակարևոր պայմանը մեր խնդրանքների մեջ տեսնենք երկնքի արքայությունը ինչը եւ մեզ սովորեցնում է Քրիստոս վերջին հաշվով Աստված մեր բոլոր կարիքները շատ ավելի լավ նկատում է եւ տեսնում է եւ մենք շատ հաճախ կարիք չունենք ինչ որ բան խնդրելու Աստծոց բացի երկնքի արքայությունից Իսկ դրա համար որ պիսի մենք ստանանք երկընքի արkhայությունը, այսինքն Աստծո ներկայությունը մեր կյանքում իրական դառնցնենք։ Աստծո հետ խաղաղ ու ներdashedնակ հարաբերություններ կառուցենք, մենք մեզ պիտի պատրաստենք այդ પરાրթ հողը դարձնելով մեր հոգին, մեր սիրտը, որտեղ որ ամեն մի սեր, աստվածային ամեն մի խոսք պատկապեր պիտի դառնա։ Հետևաբար անդադար աղոթել չի նշանակում պարզապես բարերով աղոթել։ Աղոտկը գործնական դրսևորում ունի, ինչպես եւ տեսական, այնպես էլ գործնական։ Եվ շատ կարեւոր է աղոտքի ոքին, ոչ թե աղոտքի բարերը։ Շատ կարեւոր է աղոտքի բովանդակությունը, եւ ոչ թե պարզապես մեխանիկոր են կրկնել ինչ-որ անգիր араծ բարեր, որոնք ու մտածենք, որ հրաշքով ինչ-որ բան մեր կյանքում պիտի փոխվի։ Եվ շատ կարեւոր այն հավatքը, որով որ մենք աղոտքը կատարում ենք։ Այն հավatքը, որ աստված միշտ մեր կողքին է այն հավատքը, որ Աստված երբեք մեզ մենակ չի թողնի։ Եթե անիրավ դատավորը ի վերջո կատարեց այս կնոջ քննրանքը, ուրեմն Աստված որքան ավելի ողբարի որ է, ով ոչինչ չխնայից մեզ համար։ Որքան ավելի մեր արձը քննրանքերին, մեր ցանկություներին ու մեր խնդիրներին պիտի արձականքի։